Դուք լինելով նարեկաբույժ նաև գերբնական ուժերի կարծում եմ կտիրապետեք եւ ասացիք, որ մեզ ուզում եք զարմացնել ձեր գերբնական ուժերով։ Խնդրեմ, հիմա ճիշտ ժամանակն է, ինչով եք մեզ զարմացնելու։ Գերբնական ուժի հիմքում ընկած է խոսքը, խոսքի զորությունը, որովհետև ես խոսքով եմ մարդկանց բուժում։ Բայց երբ որ խոսքը դուրս է գալիս սրտից, հոգուց, նույնիսկ ազդում է ոչ միայն մարդու վրա, այլ կենդանության նշույլ ունեցող կամ կենդանություն եւ բույսի վրա, եւ հետևապես խոսքով մենք կարող ենք քարին էլ ասենք եւ նա կարող է իր հիմքից ջուր բխեցնել, որովհետեւ այստեղ բնության մեջ, այս քարերի մեջ նաեւ կարող ես խոսել։ Չեմ հավատում։